Միջազգային հարաբերությունների հարցերով խորուրդ ամերիկյան հեղինակավոր ոչ կառավարական կազմակերպությունը կանխարգելման գործողությունների կենտրոնի հետ համատեղ 2021 թվականի հունվարի 14-ին հրապարակել է հերթական տարեկան կանխատեսումը և ռիսկի մակարդակը այն հնարավոր ներկա հակամարտությունների, որոնք կարող են ծագել կամ սրվել մեր մոլորակի վրա։ Ամենամյա կանխատեսման մեջ արտաքին քաղաքականության հարցերով ամերիկացի փորձագետները գնահատում են 30 պոտենցիալ հակամարտությունների հավանականությունն ու ազդեցությունը, որոնք կարող են առաջանալ կամ սրվել առաջին հերթին ԱՄՆ-ի ազգային շահերի համար սպառնալիքի պրիզմայով։ Դա արդեն 13-րդ համանման վերլուծական հարցումն է։ Արդյունքներն արտացոլում են անվտանգության և միջազգային հարաբերությունների ոլորտում զգալի թվով ամերիկացի մասնագետների և փորձագետների կարծիքը 2020 թվականի նոյեմբերին անցկացված հարցման պահի դրությամբ։ Ուշադրության ներքո են հայտնվել այն իրադարձությունները կամ իրադարձությունների շարքը, որոնք հավանական են համարվում հաջորդ 12 ամիսների ընթացքում։ Այնուհետև արդյունքները համախմբվել են և բոլոր պոտենցիալ կոնֆլիկտային իրավիճակները տեսակավորվել սպառնալիքի 3 մակարդակներով՝ բարձր, միջին և ցածր, ԱՄՆ կանխարգելիչ գործողությունների համար դրանց տեղերի առաջնահերթությունը որոշելու նպատակով։ Որոշվում է նաև առաջիկա 12 ամիսներին այս կամ այն սպառնալիքի հավանականությունը՝ բարձր, միջին և ցածր։ Առաջին հերթին հարցումը ներառում է այն իրավիճակները, հանգամանքները և հակամարտությունները, որոնք կարող են հանգեցնել ռազմական ուժի կիրառման և ԱՄՆ ռազմական ներուժի այս կամ այն ձևաչափով ներգրավման իր ազգային տարածքից դուրս։ Ռիսկերը բուն ԱՄՆ-ում չեն գնահատվում։ Սպառնալիքների մակարդակը և դրա իրականացման հավանականությունը հետազոտողներին թույլ տվեցին 30 հավանական հակամարտությունները դիտարկելու համար դրանք բաժանել 3 խմբերի՝ համաձայն ԱՄՆ-ի և նրա դաշնակիցների նկատմամբ սպառնալիքների առաջնահերթության։ Դիմակայության առաջին կարմիր խումբ. հավանականությունը՝ զգալի, սպառնալիքի մակարդակը՝ զգալի։ Հյուսիսային Կորեայում միջուկային զենքի կամ բալիստիկ հրթիռների հետագա զարգացում, դրանց փորձարկում, ինչը կհանգեցնի կորեական թերակղզում ռազմական լարվածության ուժեղացման։ Հավանականությունը՝ զգալի, սպառնալիքի մակարդակը՝ միջին։ Աֆղանստանում բռնությունների և քաղաքական անկայունության աճ, ինչը կարող է հանգեցնել խաղաղ գործընթացի փլուզման։ Սիրիայում հակամարտության շարունակում, որն արդեն հանգեցրել է քաղաքացիական բնակչության շրջանում զոհերի և հակամարտության արտաքին կողմերի միջև լարվածության ուժգնացման։ Վենեսուելայում տնտեսական կոլապսի և քաղաքական անկայունության արագացում, ինչը կհանգեցնի հետագա էական անկարգությունների և փախստականների արտահոսքի աճի։ Հավանականությունը չափավոր, սպառնալիքի մակարդակը բարձր։ Չինաստանի կողմից Թայվանի նկատմամբ քաղաքական և տնտեսական ճնշման ուժեղացում, ինչը կհանգեցնի լուրջ ճգնաժամի Միացյալ Նահանգների հետ։ Իրանի և ԱՄՆ-ի կամ նրա դաշնակիցներից մեկի միջև զինված դիմակայություն տարածաշրջանային հակամարտություններին, Իրանի մասնակցության և զինյալ խմբավորումներին աջակցելու պատճառով։ Խիստ կործանարար կիբեր հարցակում ԱՄՆ-ի կարևոր ենթակառուցվածքների վրա։ Ռուսաստանի ռազմական միջամտություն կամ գործողություններ Հյուսիսատլանտյան դաշինքի կազմակերպության ՆԱՏՕ-ի անդամներին վախեցնելու կամ ճնշելու նպատակով, ինչը կհանգեցնի ռազմական լարվածության մեծացման։ Զանգվածային զոհերով ահաբեկչական հարցակում ԱՄՆ-ի կամ ԱՄՆ-ի դաշնակցի կամ ՆԱՏՕ-ի վրա ուղղորդված օտարերկրյա ահաբեկչական կազմակերպությունների կողմից։ Դիմակայության երկրորդ նարնջագույն խումբ. Հավանականությունը զգալի, սպառնալիքի մակարդակը ցածր։ Եթովպիայում հասարակության ներսում բռնության աճ և էթնոազգայնական հակամարտություններ, ինչը առաջացնում է մեծ հումանիտար ճգնաժամ և տարածաշրջանային անկայունություն։ Եմենում հումանիտար ճգնաժամի վատարացման խորացում մարտական գործողությունների շարունակմամբ և արտաքին միջամտությամբ։ Հավանականությունը չափավոր, սպառնալիքի մակարդակը չափավոր։ Ուկրաինայի արևելքում ռազմական գործողությունների մեծացում կամ հակամարտության գոտիներում զգալի ռազմական բախում, ինչը կսրի Ռուսաստանի և Ուկրաինայի միջև լարվածությունը։ Իսրայելցիների և պաղեստինցիների միջև լարվածության մեծացում, ինչը կհանգեցնի զանգվածային բողոքի ցույցերի և արյունալի արճակատումների։ Թուրքիայի և քրդական զինված խմբավորումների միջև բռնության էսկալացիա Սիրիայում կամ Թուրքիայի սահմաններում։
Չինաստանի և Հնդկաստանի միջև սահմանային վիճահարույց տարածքների վերաբերյալ համաձայնագրերի փլուզում, ինչը կհանգեցնի զինված դիմակայության։ Խոշոր ահաբեկչություն կամ անկարգությունների սրում Քաշմիրում, ինչը կհանգեցնի Հնդկաստանի և Պակիստանի միջև զգալի ռազմական դիմակայության։ Լիբանանում տնտեսական և քաղաքական ճգնաժամի խորացում, նոր քաղաքացիական պատերազմի ձևաչափով։ Միջերկրական ծովի արևելքում բնական ռեսուրսների շուրջ վեճ, ինչը կհանգեցնի Հունաստանի և Թուրքիայի միջև ռազմական էսկալացիայի։ Մեքսիկայում կազմակերպված հանցավորության հետ կապված բռնության ինտենսիվացում, ինչը կհանգեցնի մարդկային զոհերի ավելացման։ Հյուսիսային Եռանկյունում, Սալվադոր, Գվատեմալա և Հոնդուրաս, տնտեսական և անվտանգության պայմանների վատթարացում, ինչը կհանգեցնի արտագաղթողների հոսքի ավելացման։ Բելարուսի իրավիճակին Ռուսաստանի միջամտության ուժեղացում, ինչը կհանգեցնի լայնածավալ և սաստիկ քաղաքացիական անկարգությունների։ Հավանականությունը ցածր, սպառնալիքի մակարդակը բարձր։ Չինաստանի և ԱՄՆ-ի մասնակցությամբ զինված դիմակայություն հարավ-չինական ծովում նավարկության ազատության շուրջ, հաշվի առնելով վիճելի տարածքային հավակնությունները։ Դիմակայության 3-րդ դեղին խումբ։ Հավանականությունը չափավոր, սպառնալիքի մակարդակը ցածր։ Սուդանում ժողովրդավարական քաղաքական փոփոխությունների տապալում, ինչը կհանգեցնի քաղաքացիական բնակչության դեմ լայնածավալ բռնությունների։ Եգիպտոսի, Եթովպիայի և Սուդանի միջև մեծ եթովպական վերածննդի ամբարտակի շուրջ բանակցությունների տապալում, ինչը կհանգեցնի լարվածության սրվման և ռազմական դիմակայության հավանականության։ Նիգերիայում բռնության աճ, քաղաքական անկայունություն և քաղաքացիական անձանց տեղահանում տարածաշրջանում առկա հակամարտությունների հետևանքով։ Լիբիայում հրադադարի ռեժիմի և խաղաղ բանակցությունների տապալում, ինչը կհանգեցնի մրցակցող կառավարությունների միջև բռնության սրման, որին կհաջորդի օտարերկրյա միջամտությունը։ Լեռնային Ղարաբաղի վիճելի տարածքի վերաբերյալ Հայաստանի և Ադրբեջանի միջև հրադադարի համաձայնագրի խախտում, ինչը կհանգեցնի ռազմական հակամարտության սրման և կապակայունացնի տարածաշրջանը։ Մյանմայում մուսուլմանների նկատմամբ բռնությունների շարունակում կառավարության անվտանգության ուժերի կողմից և լարվածության ավելացում Բանգլադեշից փախստականների հայրենադարձության շուրջ։ Աշխարհն, ինչպես հայտնի է, դինամիկ բան է, ուստի հետազոտողները խոստովանում են, որ ամեն ինչ կարող է փոխվել։ Աշխարհը լի է սև կարապներով։